Կարծում եմ, որ եթե չեք առարկում մեր լրագրող գործընկերները հարցեր կունենան Si vous n'êtes pas contre, խնդրում nos collègues les journalistes auront peut-être des questions. À votre disposition. Je suis inusable. Monsieur le Président, vous avez parlé de la résolution et la reconnaissance donc, de l'indépendance de l'Artsakh qu'elle contient, mais pourtant la Turquie et l'Azerbaïdjan ne cessent de déclarer que le conflit a pris fin, qu'il a été réglé et qu'il n'y a plus de problème. Alors, quelles sont les démarches que la France entend faire pour que le groupe de Minsk se rétablisse dans son format, la coprésidence, et pour que la question du statut du Karabakh soit discutée? J'évoquais il y a un instant l'importance de relancer la coprésidence du groupe de Minsk. Ես քիչ առաջ ասում եի, որ անհրաժեշտություն կա նոր թափ հաղորդել Մինսկի խմբի համանախագահությանը։ Trois coprésidents. Les États-Unis d'Amérique, la Fédération de Russie et la France. Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա եւ Ռուսաստանի Դաշնություն։ Une particulière responsabilité. Հատուկ, առանձնահատուկ պատասխանատվություն են կրում։ Vendredi dernier, avant de venir ici, ça n'était pas le seul sujet. J'ai rencontré en tête-à-tête le président de la République française, Emmanuel Macron. Ուրբաթ օրը նախքան Հայաստան ժամանելը ես հանդիպել եմ Ֆրանսիայի նախագահին, իհարկե այս թեմայից դուրս։ Qui, dans notre système institutionnel, représente la France et notamment la politique étrangère française. Նախագահը ներկայացնում է Ֆրանսիան եւ նաեւ Ֆրանսիայի արտաքին քաղաքականությունը։ Et je compte bien lui dire ce que m'a dit le président de l'Assemblée nationale. Եվ ես մտադիր եմ նրան ասել այն ինչ ասաց ազգային ժողովի նախագահը Ce matin. այսօր առավոտյան։ Et il appartient aussi à nos commissions des affaires étrangères, de la défense et des forces armées de porter cela. Նաև մեր արտաքին հարցերի պաշտպանության եւ զինված ուժերի հանձնաժողովի պարտականությունն է այս հարցերով զբաղվել։ Au premier semestre 2022, c'est la France qui présidera l'Union européenne. 2022-ի առաջին կիսամյակին Եվրամիության նախագահությունը ստանձնում է Ֆրանսիան։ Et cette présidence, elle est une présidence d'exécutif, mais aussi une présidence où les parlements ont à s'exprimer de chacun des pays de l'Union européenne avec le Parlement européen. Սա իհարկե նախագահություն ենթադրում է ավելի գործադիրի գործնեություն, բայց այստեղ նաև օրենսդիրը իր խոսքն ունի ասելու եւ ոչ միայն Ֆրանսիայի օրենսդիրը, այլ նաև Եվրամիության մյուս երկրների։ Et il se trouve que la conférence sur la sécurité et la défense en Europe se tiendra au Sénat sous ma présidence avec nos collègues. Եվ հարկ է նշել, որ այդ ժամանակ մենք նախատեսում ենք հենց Ֆրանսիայի Սենատում կազմակերպել համաժողով անվտանգության եւ պաշտպանության նվիրված Et եվրոպական։ une conférence, ça se prépare dès maintenant. Pardon. Et une conférence, ça se prépare dès maintenant. Եվ մի համաժողով, որ մենք նախապատրաստում ենք արդեն այսօրվանից եւ յետ։ Donc, c'est clair. Այսինքն հստակ է ամեն ինչ, կարծում եմ ասում։ Ներողություն եմ խնդրում նախապես ասեմ, որ ներքաղաքական հարցերին չեմ անդրադառնալու այսօր եւ միայն օրվա Je vais juste vous dire que je ne vais pas répondre aux questions qui concernent l'Arménie, la politique interne.
Հուսով եմ առաջիկայում առիթ կունենանք առանձին այդ մասին խոսելու։ Armen Press Աննա Գրիգորյան, պարոն Միրզոյան, իմ հարցը ուղղված է ձեզ։ Հայոց ցեղասպանության միջազգային ճանաչումը շարունակում է առաջնահերթություն մնալ Հայաստանի համար, եւ այս առումով խորհրդարանական դիվանագիտության կողմից ինչ քայլեր են ձեռնարկվում եւ որոնք են այդ գործողությունների հիմնական ուղերձները։ Շնորհակալություն։ Donc la reconnaissance du génocide arménien reste la priorité de la politique arménienne et à cet effet, quel est le rôle de la diplomatie parlementaire et quelles sont les démarches que le Parlement prend? Անշուշտ համաձայն եմ ձեր հարցի մեջ տեղ գտած ձևակերպումների հետ, հայոց ցեղասպանության ճանաչումը չափազանց կարևոր է մեր համար, բայց ուզում եմ նաև ընդլայնել ձևակերպում, ես կարծում եմ, որ հայոց ցեղասպանության ճանաչումը պիտի կարևոր լինի բոլոր երկրների համար եւ ողջ մարդկության համար, որովհետեւ ինչպես գիտեք, ցեղասպանությունը հանցագործություն է ուղղված մարդկության եւ մարդկայնության դեմ եւ հետեւաբար ողջ մարդկությունն է շահագրգիռ ճանաչման եւ դատապարտման մեջ, որովհետեւ միայն այդ ճանապարհով է ցավոք սրտի հնարավոր կանխել աշխարհի որևէ այլ անկյունում նմանատիպ սարսափելի իրադարձությունների կրկնությունը։ Bon, bien sûr, c'est de notre devoir d'œuvrer pour la reconnaissance du génocide arménien, mais puisque les génocides sont des crimes contre l'humanité, ce n'est pas que de notre devoir, mais du devoir de l'humanité tout entière. Ես ուզում եմ ավելացնել նաև, որ ազգային ժողովի խորհրդարանական պատվիրակությունները եւ տարբեր միջխորհրդարանական կազմակերպություններում եւ տարբեր երկրների խորհրդարանների հետ երկկողմ հարաբերություններում շարունակաբար բարձրացնում են իրենց ձայնը նաեւ այս հարցերի մասին եւ իրենց համար ջանքերն են գործադրում, որպեսզի ցեղասպանության ճանաչման եւ նաեւ արդեն պետք է ասենք, որ Ֆրանսիայի կողմից այս բանաձևի ընդունումից հետո ավելի իրատեսական դարձած Լեռնային Ղարաբաղի, Արցախի հանրապետության ճանաչման ուղղությամբ համարջանքեր են գործադրում, որպեսզի վերջնարդյունքը ավելի շոշափելի դառնա։ Et donc, nos délégations parlementaires qui participent à des rencontres interparlementaires sur différentes plateformes soulèvent chaque fois cette question. Mais je dois dire que aussi, après le vote de cette résolution par le Sénat français, la reconnaissance de la République de l'Artsakh aussi est une question très importante qu'il faudra soulever à toutes les instances. Իդեպ ես խնդրեցի, որպեսի մոտեցնեն Ֆրանսիայի սենատի նախագահ քիչ առաջ ինձ նվիրեց կրկնօրինակը այն բանաձևի, որը քվեարկվել է սենատում, հարգելի գործընկերներ, կարծում եմ ձեզ եւս կհետաքրքրի եւ դուք կցանկանաք ֆոտո եւ j'ai վիդեո demandé տեսանակ։ à vous montrer aussi la copie de du texte de résolution voté par le Sénat français qui m'a été offert tout à l'heure. Si vous avez quelque chose à ajouter, Monsieur le Président. Oui, un mot sur le rôle des parlements. Je voudrais saluer d'abord notre président du groupe d'amitié entre le Sénat de la République française et l'Assemblée nationale de la République d'Arménie et saluer le coprésident ici qui est engagé pour le groupe d'amitié. Այստեղ ներկա է գտնվում նաև Ֆրանսիա-Հայաստան Սենատի բարեկամության խմբի նախագահը եւ նաև երկու փոխնախագահները, որոնց ողջունում եմ եւ որոնք մեծ աշխատանք են կատարում։ Ils porteront un projet de nouvel accord entre nos deux parlements qui viendra le moment venu et c'est un point important que nous avons évoqué ce matin avec le président. Եվ այսօր առավոտյան մենք խոսեցինք այդ մասին, նրանք կմշակեն մեր երկու խորհրդարանների միջև համագործակցության նոր համաձայնագրի ուրեմն տեքստը։ Mais permettez-moi une réflexion plus large sur le rôle des parlements. Բայց ավելի ընդլայնվելով խորհրդարանների դերի մասին, nous espérons tous que le président des États-Unis d'Amérique va prendre la décision de la reconnaissance du génocide arménien. Մենք բոլորս հուսով ենք, որ Միացյալ Նահանգների նախագահը ի վերջո որոշում կկայացնի ճանաչելու հայոց ցեղասպանությունը։ Et je respecte naturellement, totalement. Mais n'oubliez pas que c'est le Congrès des États-Unis d'Amérique, à la fois Chambre des représentants et Sénat, qui a initié aux États-Unis en 2019
la reconnaissance du génocide Բայց arménien. եկեք չմոռանանք, որ Միացյալ Նահանգներում հենց Սենատը եւ ներկայացուցիչների պալատը առաջինն էին, որ ճանաչեցին հայոց ցեղասպանությունը։ C'est dire le rôle majeur des parlements. Մի բան որ ցույց է տալիս, թե ինչքան կարևոր դեր են խաղում խորհրդարանները։ Pas simplement pour la mémoire, mais aussi pour la préservation de valeurs essentielles. Ոչ միայն հիշողության պահպանման, այլև ամենակարևոր արժեքների պահպանության առումով։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Merci, Monsieur le Président. Շարունակենք մեր աշխատանքները։ Merci.